Գյումրիում զբոսաշրջիկները զգալի ավելացել են, այն առաջինը նկատում են թանգարաններում, հատկապես Ֆրունզի մոտ գալիս են բոլորը, դպրոցականներ, մեծահասակներ ու բազմաթիվ օտարերկրացիներ։ Ճիշտ է, մեր վերաբերմունքից, մեր աշխատանքից շատ բան է կախված, բայց միևնույն է, փաստը մնում է փաստ, մարդիկ գալիս են Ֆրունզի մոտ։ Ուրբաթ շաբաթ կիրակի օրերին Ֆրունզի թանգարանում հերթեր են, էքսկուրսավարը կատակում է, հայտնվում ենք բարդ իրավիճակում։ Ժամը 12-ից մինչև կարելի է ասել ժամը 5-ը, ստեղ ժամը 5-6-ը հերթ է։ Շիրազի հուշատուն թանգարանն էլ սիրված ուղություն է, հատկապես դպրոցականների համար։ Շաբաթվա վերջին օրերին մի քանի էքսկուրսավար է աշխատում, բայց միևնույն է, հերթեր են այստեղ։ Հիմնականում աշակերտներն են գալիս, աշակերտներին են բերում այսպիսի աբոնեմենտներով։ 2020 թվականին բացված Գյումրու պատմության թանգարանն էլ հյուրերի պակաս չունի, հատկապես հնագետներն ու ազգագրագետները բացահայտելու հետաքրքիր անկյուն ունեն այստեղ։ Ներկայացված է թանգարանում Գյումրին, Գյումրու հնագիտությունը նախ եւ առաջ, քաղաքի տարածքում գտնվող հնավայրերը, որոնք ապացուցում են, որ քաղաքի տարածքը բնակեցված եղել է սկսած 4-ից 3-րդ հազարամյակներից Քրիստոսից առաջ, եւ արդեն ներկայացվում է բերդաշինությունը, ազգագրությունը։ Դպրոցականներին հնագիտությունն է գրավում աշխատանքային գործիքները, զարդերը, ոսկերչության սրահը, 19-րդ դարի լուսանկարչությունը։ Այս սրահում ներկայացված է տարազը, Ալեքսանդրապոլի տարազը, տեսնում եք, մասամբ ցուցադրված է եւ մնացածը լուսանկարներով ենք ցույց տալիս։ Ներկայացված է լուսանկարչությունը Ալեքսանդրապոլի 4 խոշոր լուսանկարչատներով եւ ներկայացված է Ալեքսանդրապոլի քաղաքակղխի կաբինետը։ Պատմական քաղաքի հյուրընկալ բոլոր անկյուններն են գրավիչ, բայց հյուրերին գրավում է հատկապես Սև Բերդը, այն անվճար է եւ ամենաշատ այցելուներն ունի։ 200-ից 300 սովորական օրերին, իսկ շաբաթ-կիրակի օրերը մինչև 2000։ Մեկ միջավայր պետք է ստեղծենք, որպեսզի կարողանանք մարդուն ոչ թե գա ու գնա Գյումրիից, գա ու մնա Գյումրի 1 օր, 2 օր։ Լավ ավանդույթ է ձևավորվում, մեկօրյա տուրերին փոխարինում են տուրերը գիշերակացով, միայն թե քաղաքում հյուրատնային ծառայությունները պետք է ընդլայնել, որ քաղաքի եկող հյուրերին գիշերը մնալու տեղ լինի, ասում է Գյումրու քաղաքապետը, առաջարկելով գյումրեցիներին հյուրընկալել զբոսաշրջիկներին եւ գումար աշխատել։ Հյուրատունը, տեսեք, համ մնալու համար կարող է ինքը գումար վերցնել, համ ուտեսների համար կարող է վերցնել, եւ մարդեն հաճույքով կգա այդ բնակարաններում կմնա։ Քաղաքապետն առաջարկում է գյումրեցիներին լրջորեն մտածել հյուրընկալելու արվեստի մասին, շուտով քաղաքի հյուրերը ավելի են շատանալու, այստեղ 7 նոր թանգարան է բացվելու։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։